Գիտեք, ես հիմա չեմ ուզում որևէ մեկյան մեղության կամ խավարկածը խախտել, բայց ուզում եմ ասել, որ այսօր կոռուպցիոներների պատասխանատվության կանչելու բոլոր միակ ամենակարևոր խոչընդոտը էֆեկտիվ դատաիրավական համակարգի գոյությունն է։ Եվ մենք պետք է այդ համակարգի արդյունավետությունը քայլ-քայլ բարձրացնելով լուծենք բոլոր այն մարդկանց պատասխանատվության հարցը, ովքեր օրենքով արդարության և արդարադատության համաձայն իրոք գործել են արարքներ, որոնց կապակցությամբ պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Ես իմ գնահատականները դուք գիտեք, ես տվել եմ այդ թվում ոչ հեռավոր անցյալում, բայց ես չեմ ուզում հիմա այնպիսի արտահայտություն անել, որը հետագայում կարող է մեկնաբանվել ընդդեմ արդարադատության շահերին։